Հարավային Կորեայի Բուսան քաղաքն այս օրերին վերածվել է կրոնական խոշոր հավաքատեղի։ Հենց Բուսանում են մեկտեղվել Եկեղեցիների համաշխարհային խորհրդի 10-րդ համաժողովի մասնակիցները։ Հայաստանի պատվիրակությունը Բուսանում է Հայոց եկեղեցու գահակալի առաջնորդությամբ։ Միջեկեղեցական հավաքատեղիից մեր երկրի համար գլխավոր նորությունն արձանագրվել է Նոյեմբերի 4-ի նիստի ժամանակ համաժողովի պատվիրակների միաձայն քվեարկությամբ Գարեգին II ամենայն Հայոց կաթողիկոսն ընտրվել է Եկեղեցիների համաշխարհային խորհրդի նախագահ առաջիկա 8 տարիների համար։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի նախագահությունը բաղկացած է 8 անդամից։ Նախագահների առաքելությունն է խրախուսել միջեկեղեցական և էկումենիկ հարաբերություններն աշխարհում, պաշտպանել մարդու իրավունքները, արդարությունն ու խաղաղությունը։ Մինչ այս իրադարձությունը համագումարի բացման արարողության ընթացքում Գարեգին II-ն իր պատգամն է հղել համաժողովի 4000 մասնակիցներին։ Էկումենիկ ոգին հայ քաղաքակրթության մեջ խոր արմատներ ունի։ Հայ առաքելական եկեղեցին ողջունում է ծավալվող երկխոսությունը, ձգտում է ընդհանուր հասկացողության և փոխաջակցության հանուն Քրիստոսի Սուրբ Եկեղեցու Փառքի, աշխարհի խաղաղության և մարդկության բարօրության, նշել է Հայոց հայրապետը, շեշտելով, որ Հայոց եկեղեցին հպարտ է ավելի քան 50 տարի եկեղեցիների համաշխարհային խորհրդի անդամ լինելու համար։ Մենք պետք է համարձակ խոսենք մարդու իրավունքների համընդհանուր ուսմունքի մասին, անկախ այն բանից, թե այն ներառում է կյանքի համար պայքարը Սիրիայում և Եգիպտոսում, թե այն պայքարը ինքնորոշման համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Մենք պետք է հաստատենք միաձայն, որ այս հիմնական իրավունքների խախտումը չի հանդուրժվելու աշխարհի ոչ մի ծայրում, քանի որ առանց արդարության և մարդու իրավունքների հաստատման այն խաղաղությունը, որ մենք փնտրում ենք, կլինի ժամանակավոր և կլինի փխրուն։ Թող Տերոջ շնորը, սերը և խաղաղությունը լինեն ձեզ հետ և մեր ժողովրդների հետ, թող այն լինի ողջ աշխարհի հետ և պահի ու պահպանի աշխարհը և մարդկությունը համայն, Տիրոջ, ամենազոր Սուրբաչի և օրհնությանս ներքո, այսօր և հավիտյան, ամեն։ Հարավային Կորեայում ընթացող համաժողովին հայ պատվիրակները, բարձրաստիճան հոգևորականներ, երիտասարդ աստվածաբաններ, բարերարներ մասնակցում են հոգևոր բարեպաշտական արարողությունների ամենատարբեր ձևաչափով հանդիպումների, քննարկումների։ Հիշեցնենք, որ մեր երկրում գործում է Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կլոր սեղան բարեգործական հիմնադրամը, որի ղեկավար Կարեն Նազարյանը նույնպես պատվիրակության կազմում է։ Բուսանում նշվել է ամենայն Հայոց կաթողիկոսի գահակալության 14-րդ տարեդարձը։ Շոգակաթ հեռուստաընկերությունը Հարավային Կորեայի եկեղեցական համաժողովի ընթերցակ անդրադարձը կներկայացնի պատվիրակության վերադարձից հետո։ Աննա Թամրազյան, Եկեղեցական կյանք։